Serano Menk. Ծերանում ենք պարույր սևակ, ծերանում ենք սիրելիս, հասակակից կանանց արդեն մենք նայում ենք եղբորպես, նկատում ենք մատղաշներին, որոնք մեզ չեն նկատում, ամեն մի նոր ծանոթություն չի վերջանում էլ սիրով, ոչ էլ երգով մի անարվեստ, բայց պորտքուն ու կրակված. Ծերանում ենք պարույր սևակ, ծերանում ենք սիրելիս, մեր ապստամբ մազերն արդեն կամ պատեժվել են մահով, կամ իշխանած իշխան սանրի խեք չպատակն են դարձել, մեր խրովկան մատներն արդեն դարձել են հեզը լսկան, իսկ դավադիր մեր ոտքերը ընտանեսեր, տնասեր. Ծերանում ենք պարույր սևակ, ծերանում ենք սիրելիս, մեկ օր խմում և երկու օր արդեն խումար ենք ընկնում, մեկ ժամ քայլում և երկու ժամ խոսում դրա օգուտից կամ վնասից, և ըստ որում խոսում այնպես լրջորեն, կարծես մի մեծ գյուտ ենք արել և հերկում ենք մի հին գյուտ, և բուժվել կամ հիվանդություն բարերն արդեն օրեցօր հոլովվում են ու խոնարվում ավելի շատ և նույնիսկ առավել քիչ դժգոհությամբ, քան թե թաքուն բարձանքով։ Ծերանում ենք պարույր սևակ, ծերանում ենք սիրելիս, թափառելու ժամ չի մնում, չենք հասցնում ձանձրանալ, քիչ ենք թաղցում մենք անարիտ, շատ ենք տխրում առիթով, քիչ ենք կարդում, շատ ենք գրում, շատ ենք խորում, քիչ քնում, որովհետև անքնություն բառը դարձել է սոսինց և ուզում է մեր քրքրված ջղերն իրար կպցնել։ Ծերանում ենք պարույր սևակ, ծերանում ենք սիրելիս, ծերանում ենք, սակայն կարծես դարձյալ խելքի չենք գալիս, դեր հիմա էլ զարմանում ենք, դեր կարող ենք զարմանալ, ժամացույցի սլակները ետ ենք տալիս մտովին, ինչ եթե մեր արդեն չարած նիպրևան ենք աշխարում, անկարելի հաղթանակի ելք ենք ճարում ինչ որ կերպ, երբեմն էլ այս աշխարհն ենք դեռ չափչփում հուսալից, Դոն Կիխոտի ոտքեր կոչված նույն կարկինով ծայրամար։ Իսկ երբ մեկը խորքնի մեջ մեր երազն է կող կրտում, առաջվա պես վեր ենք ցատկում ճչալով։ Ծերանում ենք պարույր սևակ, սակայն խելքի չենք գալիս։